Հարգելի գործընկերներ, կարծում եմ կարիք չկա հիշեցնելու, թե ինչ փոթորիկ առաջացրեց շրջանառության հարկի մասին փոփոխված օրենքի կիրառումը։ Փոքր և մանր և միջին բիզնեսի, մասնավորապես առևտրի ներկայացուցիչների մոտ։ Դա արդեն իսկ ահազանգ էր, որ տվյալ օրենքը ավելի է բարդացնում ՓՄԶ-ների գործունեության միջավայրը։ Ինչը փաստում է նաև այն մասին, որ նշված օրենքը ընդունումից առաջ մանրակրկիտ կերպով ուսումնասիրված չի եղել փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչների հետ։ Նրանց գործունեության պրակտիկան ուսումնասիրված չէ։ Հաշվի չի առնված օրենքի կիրառման դեպքում առաջացող բարդությունները և դրանից բխող դժգոհությունները։ Շատերի մոտ թյուր կարծիք է ձևավորվել, որ օրենքի կիրառումը հետաձգվել է մինչև 15 թվականի փետրվար, բայց ըստ էության ընդամենը հետաձգվել է ապրանքների հաշվառման և հարկային մարմիններ ապրանքների մասին համապատասխան տեղեկատվություն ներկայացնելու ժամկետը։ Այդպես էլ չի հստակեցվել, թե ինչպես են այդ ընթացքում իրականացվելու գանձումները, և արդյոք դա չի առաջացնելու կոռուպցիոն ռիսկեր, որոնցից կօգտվեն հարկային մարմինները։ Կարծում եմ լրացուցիչ հստակեցման անհրաժեշտություն կա։ Հարկ եմ համարում մի քանի կետով անդրադառնալ այս օրենքի ընդունման ըստ իսիրական նպատակների և խնդրահարույց կետերին։ Քարյակը կառավարության ներկայացրել էր առաջնահերթության կարգով կատարման ենթակա 12 կետերից բաղկացած ցանկ, որոնք պետք է իրականացվեին մինչև 14 թվականի սեպտեմբերի վերջը։ Ներկայացված պահանջներից մեկը փոքր և միջին բիզնեսի հարկային բեռի թեթևացումն էր։ Այս օրենքի ընդունմամբ կառավարությունը իբր փորձեց կատարել պահանջներից մեկը։ Ինչ է սակայն տեղի ունեցել իրականում։ Նոր օրենքի համաձայն իբր նվազեցվել է շրջանառության հարկը 3.5%-ից փոխելով 1%-ի։ Սակայն իրականում թղթաբանության և փաստաթղթավորման միջոցով սահմանվել են հարկային մարմինների կողմից ստուգումներ իրականացնելու լրացուցիչ գործիքներ, որը փոքր և միջին բիզնեսի նկատմամբ հարկային տեռոր իրականացնելու լայն հնարավորություն է ստեղծում։ Տուգանքները, որոնք սահմանվում են թղթաբանության բացակայության պարագայում, անհամաչափ են և ըստ էության կիրառում են ոչ ճիշտ ուղղությամբ։ Այսինքն, ամեն անգամ, երբ տեսչական մարմինները կբացահայտեն համապատասխան փաստաթուղթ չունենալու դեպք, տուգանքը գանձվում է ոչ թե խոշոր բիզնեսի ներկայացուցիչ, ով փաստաթուղթ չի տրամադրել, այլ փոքր, ով փաստաթուղթ չի կարողացել վերցնել։ Ըստ էության, փորձ է արվում փոքր և միջին ձեռնարկությունների ներկայացուցիչներին գործիք դարձնել խոշոր ստվերը բացահայտելու գործում։ Կարծում եմ ընտրել եք ոչ շատ ազնիվ ճանապարհ։ Ինչու այլ լծակներ կառավարությունը չունի ներկրողների և արտադրողների ստվերը բացահայտելու համար։ Կարծում եմ, դա շատ հեշտ է իրականացնել լավագույն ցանկության դեպքում, իսկ եթե խնդիրներ կան հիշողության հետ կապված, կարող եմ օգնել այդ հարցում և հուշել, պետք է սկսել գործող նախագահի մերձակա շրջապատից, անցնել կառավարություն, ստուգել նրանց բարեկամների բիզնեսները, հետո կարելի է գալ ազգային ժողով, ստուգել գործարար պատգամավորների բիզնեսները և վստահեցնում եմ ձեզ, եթե կատարվեն համապատասխան գանձումները և ստվերը բերեն հարկային դաշտ, ապա բյուջեի հետ կապած որևիցե խնդիր չի կարող առաջանալ։ Եվ երևի այդ դեպքում հանգիստ կթողնվեն մանր փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչները գոնե առժամանակ։ Կարծում եմ, որ եթե մենք ուզում ենք, որ իրականում փոքր և միջին բիզնեսը Հայաստանում կայանա, պետք է նրան լրիվ արտոնյալ կարգավիճակ տալ և թողնել գոնե 1-2 տարի ազատ գործունեություն ծավալեն, ընդարձակվեն, ամրանան և որից հետո հնարավորություն կլինի մեղմ կերպով նրանց բերել օրինական հարկային դաշտ և համապատասխան գանձումները իրականացնել։ Կառավարության այս կարգի բարեփոխումները առաջացրել են ժողովրդի արդարացի վրդովմունքը։ Հարկ է նշել, որ աշխարում չկա նման պրակտիկա, երբ հարկային բեռի իջեցումը առաջացնում է հարկատուների համընդհանուր դժգոհությունը։ Սա խոսում է կառավարության արատավոր պրակտիկայի շարունակելիության մասին և ինչու ոչ նաև խոշոր բիզնեսի վրա ազդելու նրա անկարողության մասին։
Տարիներ շարունակ Հայաստանում անխնա եւ անհերատեսորեն ոչնչացվել է բիզնես գործունեության զարգացման հնարավորությունները, որը շարունակաբար բերել է զանգվածային արտագաղթի։ Այս օրենքի նմանատիպ կիրառման դեպքում արտագաղթի տեմպերն ավելի են մեծանալու, արդյունքում ստանալու ենք ունեզուրկ ժողովուրդ եւ դատարկ Հայաստան։ Մեր կառավարությունը սովորաբար երբ ցանկանում է համոզիչ լինել, հղումներ է անում եվրոպական երկրների պրակտիկային, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, այստեղ տեղին եմ համարում նշել, որ Ամերիկայում համենայն դեպս փոքր եւ միջին ձեռնարկությունների նկատմամբ եղել է այնքան ներողամիտ վերաբերմունք, որ այսօր նրանք կարողանում են ապահովել Ամերիկայի Միացյալ Նահանգների բյուջեի 40%-ը, 35-ից 40. Մենք, եթե ցանկանում ենք, որ գոնե այդ ճանապարհի վրա կանգնենք, ուրեմն ժամանակն է, որ մենք ևս հոգատար վերաբերմունք ցուցաբերենք փոքր եւ միջին բիզնեսի նկատմամբ եւ գոնե հնարավորություն տանք մեր երկրին, որ այդ ճանապարհը դանդաղ, բայց գոնե վստահ քայլերով մենք անցնենք։ Դժվար մենք մոտենանք Ամերիկայի Միացյալ Նահանգներին, բայց կարծում եմ, որ դա այն հատվածն է մեր երկրի, որը ձևավորում է միջին խավ եւ որի գործունեության արդյունքում է, որ մեր երկիրը ավելի կայուն է լինելու եւ արտագաղթի տեմպերն էլ կրճատվելու են։ Ժողովրդի վրդովմունքը այնքան է մեծացել կառավարման համակարգի նմանատիպ գործունեության արդյունքում, որ այսօր այդ դժգոհությունը վերածվել է բռունցքի, եւ չեմ նախանձում նրանց, ում վրա կիջնի այդ բռունցքը, խոհեմության կոչ եմ անում։ Շնորհակալություն։